Բարո՜ւ ձեզ, տղեր։ Այ բարո՜ւ ես եկել, ընկել եք դեմ։ Բարո՜ւ Հազարբարի։ Ընկել եք դեմ։ Մեզ չես նկարի։ Ինչու՞ չէ, կնկարեմ։ Հա, քո աշխատավորների մեջ մի ագրիշ է գրել։ Ես կարող եմ։ Շիշ գլուխացի։ Ստենաս լիտիշնո։ Քիշինյան յաձին մաշինա։ Դեպի կաշկե հանի։ Ela pete se aprende tel el tel la se le rite. Գնում եմ սարել։ Ձերոք ոչխար են մրթել, ի՞նչ են արել։ Նրանք կանեն, ընկեր լետենան, գող անպետք մարդիկ են։ Զգուշ կմնաս, ընկեր լետենան, նրանք մարդել են մորդում։ Շամտի Մեսրոպի, Մեսրոպի գարները կողեգին, գարները նեկել էին, ես մեր սասնակումը ես եղևների անտարում։ Եկելին խարնվել ոչխարի սուրույին, 52-53 տվերին բանակում էի։ Մեկ էլ խաբարն եկա, որ տղերանցը տեզդեն են գիտեմ։ Այն ինչ խաբարա, թե շամուտեցի ես ինչ մարդի չոբանանց մեկի, ողջարներից խարնովել են տղեք են, տեղել են մի քանի որ տեղակող չկա, մորթը տլենք են։ Շամուտից մի հատ Մելիցա Սարիբեկ կար։ Այդ Սարիբեկը իմանալա, որ Զավենի մերնու իշխանի կինը ոչխարներին տարել շուկա, տարելի շուկա, նեկել էր ձեր դակումենտը, ով անրանց դակումենտը վել, առանց դակումենտը տարելին ծախելու եղ բրնել էին։ Այդ Մելիցան էլ իրանց գեղացյա Սարիբեկ ասեին, ուզմա հաշտ վերջացնի, երկու գյուղն էլ դե իրան էլի։ Գալիս աստեղ աշխորի ծորեն են դուզ գրում, դրան էդ հաշիվը ծորեն են դուզ գրում, էդ տղին տալի տանմա։ Կուբիզա Մինաշի տղին աշրույն լսել ես, նա էլ մթամթե մլաչի լետեն անդերեն ինչ էր, մլիցու մեջ էր մտել, էդ գործն իր արախառնը հարցնում նորից քննության։ Դրանից հետո մի հատ ուրիշ, չգիտեմ որ գեղացի էր, ուրիշ մի հատ միլիցապետ, պետը ոչ էլի ուչասկավոյ, դա իմանումա, դրա հետն է հրակվածալը, ես մեր ղորմածի կարշալ ուզնել Մինասի, դե էլ ես դունան, հիշում ես, հա, այդ տարշալ ուզնել դրա հետ միացածալ եմ, այդ Սարիբեկի հետ վատենել եմ, այդ մի միլիցով։ Սկսում են գնալ բողոքիլը, որ նանց պաշպանելա, հովիվները կերել են միսը, վերջը վերջացրել ախաղաղ պայմանով, այդ մարդի հետևից են ենգում, եկան քննություն կարին, տղերանցով եկալան տարան բռնեցին։
Իշխանը, ավակը, Պավլեն, Զավենը, Հայկը։ Հայկին բանակ ուղարկեցին, փրկվեց նա, դատից փրկվեց։ Իսկ այդ չորսը դատվեցին։ Անտոնյան Զավենին Ռուսաստանին տարել, ֆերմայի բարի չէր, պետք է նրան շատ տուժեին։ Ավակ պապին, Իշխանին, մեկ էլ դլականց Պավլեին, այդ երեքին էլ ջեր Մուկտարյան, պետք է սանատորիական քաղաք կառուցեր։ Այդ երկու միլիցիայի աշխատողների մեկ-մեկու տակ չփոյելուց տրել գնացին նստեցին։ Նոր Սոս Սարգսյանն ամլից ադառնում գալի կնդնամ։ Այդ լեյտենանտի դերը, դա Հենրիկ Մարանը տվել էր ինձ, նկատի ուներ ինձ, և մի անգամ գնացի կինոստուդիա առավոտյան, տեսնեմ, որ Հենինքը շատ հուզված, ընպես գույնը գցած, ինչ է եղել, ասեցի Հենին ջան, ասմա Ֆրունզիկը եկավ հետս կրիվ արեց, ասեց իմ դեր ինչ ես տվել սասին։ Գրանտը դիրաբաշխում էր արել, օրինակի համար իր դիրաբաշխումը չիրականացվեց, Խորիկը Պավլեի սկզբան է, բայց Իշխանն Սոսին էր գրել, Սոս Սարգսյան, Իշխան, և Սոսը շատ վիրավորվել էր, որ իրեն լեյտենանտի դերը տվեցին։ Լասեցին, մի ցամար պրոբլեմ չկա, ես իրեն դերը խաղամ, թող ինքն էլ իմ դերը խաղամ, անհամար ճշմարտիտ, որ ասեմ, գյուղացին ես եմ, ես պիտի գյուղացո դեր խաղամ։ Բայց որովհետև ամոթխած պարկեշտ մարդ է, ինքը չէր կարողանում խլել, այն ինչ որ իրեն դուր է գալիս։ Թաքուն մնաք ինձ ասում էր, որ ինքը կուզենար, որ Իշխան նկարվեր, իսկ Իշխանի դերը իրենից խլել է Ֆրունզե Մկրտչյանը։ Ինքը հպարտությամբ ասում էր, որ այդ գերանը, որ ինքն աճեղել, ինքն է օրինակ եզները լծելու ձևերը սովորեցրել, և այլն գյուղական կյանքի դետալներ, իսկապես ջանդրած աշխատում էր։ Ես լծկանապահ եմ եղել այն ժամանակ, իրոք ես չացել եմ սարմը նկարվին էլի այն ժամանակ, դմբուզը ենիքն էլի Մկրտչյանը, այդ շորերը հանեց իրան, ես շորերը հակա, նկարեց էլի շորերը հակին իրան իրոք տենց, նկարվեց եզանանմն էլ Մահմուդ էր, անմատրին խնձր, որով հետ է թուրքյան մոլկա, էլի Մահմուդ, հա, ես անը ես շուրտը մույ, մեկ չէ, նրան եդը սովորեց։ Ես անը որով եկ չէց, նրան եկավ էր իմանա թունավորություն իրան էլի, խնձր ճանը սպաս եսեց, կողքին տվուծ այդ թունավորվելա։ Ֆրունզը վիտխարի ավանդ ունեցավ գործի մեջ, չնայած չեմ ասի, թե նա այդպես հավատամքով մտել էր, դերասաներ իր դերը խաղում էր, ուղղակի դերասաներ իր դերը խաղում էր, բայց Շերենցին ինքը բերեց, Շերենցի եկա, որ դարձավ ֆիլմի հաջողության գլխավոր երաշխիքը։ Ազատ Շերենց, Սոս Սարգսյան, Արթուր Փելեշյան, դրանց համագործակցություն, ինչպես կարող է լավ ծնունդ չունենար։ Զավենի դերում նկարահանվեց Արմեն Այվազյանը, առաջի անգամ էր նկարահանվելու ֆիլմում, կարծեմ թե ինժիներ էր մասնագիտությամբ, և Հրանտը հետը զրուցել էր, շատ էր դուրը եկել։ Ասում է, այդու խրով կանել է տեսարաներում, որ կրվում են ինքնու լեյտենանտը։ Մոշտելու ժամանակ ինչ ես արդասանել այդ, չգիտեմ ով ում խեղտեց էսպես ու էսպես, այդ դու ես գրել, որովհետև թե գիտես։ Դե բավական ես զզվեցրիք էլի, զզվեցրիք, չեմ ուզում ձեր հարցակնությունը։ Մենք ենք մեր Սարեր ֆիլմի նկարահանումը մի տեսակ տոն էր մեզ համար, մի տեսակ, ինչպես ասեմ, որովհետև նկարահանումները տեղ էին ունենում դրսում, մենք ստիպված էինք միասին լինել, և
մի տեսակ երջանկանում էինք այն բանից, որ մենք առավոտից գիշեր միասին ենք։ Երբեք չէին դադարում կատակել, իրար ձեռ առնել, սել, ուտել, խմել, այդ բոլորը իրար հետ էր։ Հանճարեղ մարդիկ մեզ հետ էին, Մհեր Մկրտչյանը, Փելեշյանը, Փելեշյանը իր անվերջանալի հումորով։ Բայց ոչխար, չէ։ Իսկ ինչպես բացատրել քաղաքացի Ռևաս, որ ձեր կնոջ ոչխարները գողացել են, իսկ դուք ոչխար չեք ունեցել։ Գուցե դուք ինը ձեր կինը չէ։ Ոչ, իմ կինը չէ, չեմ հիշում, ես կին չեմ ունեցել։ Իսկ ում կինն է։ Ես իմ, այդ ինչ ես վրես գոռում, երևի Չերչիլի։ Գալյան Օրենցը, ես չեմ կարա Գալյան չհիշեմ, այո, հրաշալի դերասանուհի և դերը հրաշալի կատարում էր։ Բան եք գտել, բանի հետևից եք ընկել։ Դպրոցական ինքին ստեղ սետկա չի կար, փշո չափարել, դպրոցականը շարվին սենց։ Ասին թե սիրան տոտա Ֆրունզիկին տենանք էլ էդ ոնց հնաթողտուցքը, քնյասի թե տղեք ջան, կներեք հացը կուտում, բայց ուզում ենք հեծ տենան։ Տույսկեր ասել, տեհեք ձեր ցավը տանեմ, ես եմ, տեհեք, ես եմ, ըհեք Նուրխանին, բրախին քնի։ Նա համարյա թե քիչ էր մնում, թե ասենք, որ մեր յուղի ծնունդա, որովհետև Իջևանի շրջանից, որտեղից, որ մեքենայով գալիս էր, այ հարցնում էր, մեր յուղից մարդ չկա, ու բոլորն ովքեր ճանաչ չմին ասում, Մկրտչյան, ձեր յուղը որն է, ասում էր, խաշտարակը չգիտեք, ես խաշտարակեցի եմ։ Մեր Ֆրունզիկը եկել է, հիմա ժողովրդը պտտվում է, Բասանոցկով մանա գալիս, Բասանոցկի շեպը կտրելա, ասում է, բա թե Մկրտչյան ջան, անհար մարդ չի, քիչ ես կնում կարը, տա, որտեղ կարը։ Այստեղ մենք ունենք արեստանոց, ուստավաչոն կոշկակարան, հարգված ժողովրդի կողմից։ Վերջը գնաց Ֆրունզիկ այդտեղ կանգնեց, Պիրոս Բասանոցկեն հանեց կարես տուեց իրան, թե ինչ են վճարում, թե մի բան էլ պետք չի, այդ հետ էս բան կլի, սա գյուղ տեղը, ասեց գյուղ տեղը, խնդրեմ գյուղեր իրար առավելություն ունեն, ամոթ համար հյուրերն եք, պետք չի։ Խորեն Աբրամյանը, Մհեր Մկրտչյանը, Սոս Սարգսյանը մնում էին իմ տանը։ Հետո Սոս Սարգսյանը, որ Երևան էր գնում, ասում էր, թույլ չտաք Շերենցը իմ տեղը քնի։ Ասենք ինչու մարդայելի, թե չէ նա ալ արգալիս ալ լվացվի, գրիմով քնում է, փչացնում ամբողջ պաստելը։ Բայց եկավ քնած, իրա փչացրուց փոխեցինք, Սոսը չնկատեց։ Դերասանին Շերենցներ, Սոս Սարգսյաններ, Խորեն Աբրահամյաններ, Ֆրունզիկներ, իմ շատ սիրելի Ֆրունզիկը, ես շատ եմ սիրեմ, մանավանդ Սոսի, եթե Սոսի իմ հետ տենամ, այնքան կհամբուրեմ, սիրտուս հովանար, այդ կարգը սիրմը, շատ սիմպատիչն տղա է Սոսի։ Մի անգամ խմեցինք շատ, շատ էինք խմում իհարկե գիշերները, ողին վերջացավ, ես ուրեմն դետենանտի շորերը չէի հանում, չգիտեմ, ես պատմել եմ մի որևէ տեղ, թե չէ, ուրեմն Ֆրունզիկ ասես, թե գնա օղի ճարի, որտեղից ուզում ես ճարի, չգիտեմ, իմ գործը չի, դուրս եկա, տեսնեմ մի հատ երկու տեղանոց մոտոցիկլետ է, ձեռքով արի, ես ուրեմն լետերանտի շոհերով եմ, դրանք իսկույն այդ հրապարակով եկան, իմ առջև կանգնեցին, բարև ձեզ ընկեր լետերանտ, ասեցի բարև ձեզ, թե չեն ճանաչում, ինչ խնդիր կա։ Ասեցի, Մոսկվա Երևանից ենք եկել, այստեղ ստուգումների ենք, հիմա ասեցի, օղի է պետք, ինչ օղի, ասի, իհարկե թթի, չէ, բանի, հորնի, ֆորնի, այդա, հորնի օղի, բուջետ ես 15 րոպե անց, ուրեմն ես երկուշի հորնի օղը մտա, ուրեմն, ներս, ոյ, գժվեցին, ոնց, ինչպես, ասի, հայմար, պաշտորը, հրաշք բան էլի պաշտոր որ ունես, կոչում որ ունես, ամեն բան հեշտանում է։ Ես շատ դավ որանց կասրեցինք։ Հիշում եմ, որ մի քանի անգամ եղել եմ նկարահանման հրապարակում, Անդրանիկյան Ստեփանի տղան էր այնտեղ, և մենք երկուսով դրսում կանգնած էինք, և այն ժամանակ չէի պատկերացնում ինչ է նկարահանում, դուբլեր և այլն, անդադար տեսնում էի, ոնց է Մհեր Մկրտչյանը կատաղած դուռը բացում ու դուրս գալիս։ Ինչ եմ ստորագրել, դուռ տեսնեմ,
հիշում եմ Ֆրունզե Մկրտչյանի, մայր Մկրտչյանի այդ ուրեմն բուրնա ջղայնությունը դուրս եկած եւ ես միշտ սարսափում եմ թե ինչ եղավ, ինչ պատահեց այս հաճելի բարի մարդուն, որ մինչ այդ կատակներ էր ու հանկարծակի այդպես դուրս է գալիս։ Շաշկի ունենք, շախմատ ունենք, նարդի ունենք, ամեն բանել ունենք։ Տնենք այնտեղ բալկոնի առաջին, իրանք խաղանեն, զբաղվեն, նկարահանում նանեն, տենց էլ հավեսով տղեկին, շատ հավեսով։ Ես բանակից որ գալիսի, հանդիպեցի շուկայում նարդի ծախամ վրացինները, կութայիս մերտա։ Ես ասի հորս մի հատ նվեր պիրեմ։ Այդ նարդին վերցրի պիրի, և իհարկե կեղեմ շատ ուրախացան, տա նորություն էր մեզ մոտ, որ թե ես նկարներով բանով նարդի կա էլի, մի 5-10 օր մնալից արձակորդից հետ քնացի, մեկ էլ դե որ եկա հացրի հորս, բա այն նարդին որ նվերի պիրի, ինչ հարիք, թե տղա ջան, տղեքը խաղի վախտը ճարտել են, տենց էլ չկա։ Դե չկա, չկա, դե հավե լատողին, այդ էլ իրանց նվեր։ Աչկս լուս էլի։ Ստեղ լավ հացի փուրն ունենք, հաց ենք թխում։ Հավաբունն էլ նրա մոտ էր, կրակի օջախն էլ ընդեղ էր։ Մեծ գուբով ջուրը տկցնենք, շերենցին լողացներ Ֆրունզիկը, մրսել, տանին այս տունը նոր սարքենք, տան առաջին նստացնենք, Ֆրունզիկ բանին շերենցին չորը ցնեն, նորից պիրին։ Բարով, բարով, ես քեզանից շատ շնորհակալ եմ, թե որ դու ինձ չէիր կանչել, ես սկի լողացողը չէի։ Շերենցը Յաման շներից վախմ է, վերջոբանների մոտ ինք տանըմ, որ այդ ինչ-որ բան ցույց տան։ Շերենցը համարյա թե չէր կարողանում որպեսզի իրեն դերը տանի, որովհետև անընդհատ ուշադրությունը շների վրա էր։ Մենք ենք մեր սարերը կինոյի բասարը, որ լելա մշունը այդ հաստատ։ Բասարը բերն է ծառի տակի վերինգյացը, բարավան դրշունը, իմ տատանա հետ սենց հանրգա, կիտ մերնեմ աս մի ասատատ ճան։ Երկու մանետով ծախը մի վրա, որը երկու մանետով շունը ծախը։ Երկու տալոն շանն են տալիս, մի տալոն այլ։ Դե ասար երկու մանետ, ես գիտեմ չէ, երկու տալոն ավել, երկու մանետ ասար ծախը։ Մի տալոն էլ իրեք մանետ ես։ Իսլամատ իննը մանետ առնիս էլ։ Իննը մանետ դորը երկուսում փողին կարը։ Բոլնի դախոտիք։ Երը տանոն ունի ու կանի։ Չուզաս կես պիրմին, որ դու զանավեսկի կմա գիցեր շան ասես նստի վկաս պահան։ Արա չէ, ինչ որ մորին եք չնեմ, մետը չնեմ, կմա գիղոլիս նինելի նկարը մենք հան, որ շունը տուշկյատի, ատեղ։ Դեմքը տուշ չեք էլ Այդ կամ պետք է չէ իշունն էր պետք։ Բայց կեզ էլի փոխտանք։ Լորդի ճալմը օնիկը այկ են թանի, լորդի ճալմը շամուտեցոն շները յոտությունը, իմ միշանը վրատվին այս մարդականատեսան։ Ոչ խալ է լեղացնելիս, այդ յոտությանը ջրի միջին չիմս է ձգեց բանալ, հաղթեց, յոտությանը, 200 կիլո կեր շահվերջա Ռուբենը պարգևատրեց, այդ շանը, ասամ, ալ, դե շունը տեպա, բելի, որտել վագրեր էլ է։ Չիշտ ասամ, գիտես ինչ կա, միքիտ ինքը պարձեն ունի, բայց չիշտ ասամ, սամ, դիլի ճանա գնացել անմով հովի վելել, հա, այդ որ ասմ, չիշտ ասամ, գիտեք ինչ կա, հովիվը, են որ ասմ, մենք մի ձերը գողել է, գայեք էլին սպենտարի գարը գնացել էր, գարներ գնացել խառն էլ, գարների մինը գողացել էլին, են էլ ասել էլին, արա չորձ գարն էք էլ, սպենտարն ասմա չորձ գարնա, չէ ասմա իրեքն էք էլ խառնվել։ Եթե չի եկել, ինչպես եք մորթել։ Ինչ եք մորթել։ Ոչխար։ Ինչ ոչխար։ Են որ մորթել եք կերել եք այդ ոչխարը։ Ինչ մորթել ուտել։ Որ 20 մարդով մորթել կերել եք։ Ինչ 20 մարդ։ Ես էլ եմ շատ հաջողացրել։ Գողաց։ Անձապ Դիլիջանը Մանթաշյան հայկազը ոտները բռնելա, բանի բժիշկ, մելիցեն, ես էլ որդել եմ, հենց բազարը, շատ մարկանց են հյուրասիրել եմ։ Չորս ոչխար, չէ, են էլ մանավանց սև։ Մենք գունավոր ոչխար չենք պահամ, կներեք, պետության բուր թանձելու համար, լավ են տոհմայն անասուններ ենք պահամ բարձր արժեքով, ոչխարի բուրդ, որ հանձնեք պետությանան։
եկել են հարգադար դե վիրաբյան, պետք է անպայման երկու հատ սև գույնը ոչ խարտած։ Ծզմատաղ այսի մի հատ սև է կտարվ է թուխը, եգոր չկա, այդ ծզմատաղ, ծզտամ տարեք կրասկա կսեցեք էլի վավական չի։ Իրոք արջի դեմ չոբանը կարա դուրս կեշամ խարը։ Են քոր ախբերը ասիմ էլ են հացքուտակ եղբերը, նրան իզտվոր մեզ թալակա, ոչ խանատի են գալ, աշունքնա, կոչը գրունձանձ է գելում կացել են դի հրացարպան տարալ չէ, կշերով մի ողթ ես կնում չէ, դե այդ շներից եմ հչիսնող շները, մանդր շները, Այդի չոպուր այդի վակաս չնը այդ մտի կարա, թինչ հալել, այդի ոչ կարա որ դիղալ են ստացլ հենց հետճաղը մր մտնը մեջը, տա պնանը, այդ այդ առահետ, որոմը տա արջ հայեքի, վետիցը վախըմ, բատ ես չնարել դեր թողարա Եկա որ լխանք են դեկալ արջի հետքը որ տեհան, որ չետ կնանիքը չի պախան, մի չնակ, եկել էր գոմը մտել։ Պետություն ինձացել է գնա արջի դեմ, գրին, որ ես իմ կյայքի հաշվի գրվել եմ, քանի ոչխար եմ պրգել։ Դե ասա, արջի քանից գջարդեր։ Այս ենց ես բնության մեր լորդի ճալիցը մի չէ սևանի գլուխը տեղ չլի, որ ես չոբանություն առատ չլի, մի ոտը դիբատ չլի, ծաղկո տուրծիցը հետ հանզաչի մանին, լրի, իսկապես բնութագ իրե տոչնի, որ մենք ենք մեր սարերը։ Հաշխարը, հայ գրակ, հայ պետ, հայ աստված, հայ կնիկ, հայ ամպ, հայ ծուրդ, հայ